Շնորհակալություն։ Ես մի փոքր ճշգրտում մտցնեմ պարոն Թունյանի հարցադրման մեջ, տալով որոշակի բացատրություն այն մասին, որ բանկային համակարգը որպես այդպիսին ինքը հետևանքն է, ինքը պատճառը չի։ Իսկ եթե որևէ տեղ անօրինական փող է ծագում, այդ փողը ինչ-որ ձև կգնա բանկային համ, պետք է պայքարել, որ այդ փողը չծագի, որ հետո փողերի լվացման սխեման չլինի, որտեղ բանկային համակարգը խողովակաշար է, որի միջով ջուր է հոսում։ Եթե ջուր ինչ-որ մի տեղից չգա, այդ խողովակաշարը դատարկ կմնա։ Աշխարում ինչքան կան բանկերը, այդքան է կա այդ պրոցեսը, լինելու է, եթե մի տեղ ծագեց անօրինական փող, այդ փողը որպես կանոն ձգտելու է բանկային համակարգով ինչ-որ լվացքատան սխեմայով անցնի։ Դա ոչ նորություն է, ոչ էլ հայտնագործություն է, այդպես է լինելու։ Ինչ որ դուք նկարագրում եք հիմա, դա սովորական, ասենք Հայաստանը կերակրադաշտի վերացած մարդկանց կողմից այդ իրանց օպերատիվ աշխատանքն է արել, իրանք դրա համար են Հայաստանը գրավել, որ ասենք իրականացնեն այդ աշխատանքը վերացած իրանց կերային բազայի։ Ինչ որ հիմա դուք անելու եք, ճիշտ եք անելու, սակայն միատ ավելի այս թեմայից մի քիչ ավելի շեղվող հարց եմ ուզում տամ։ Համոզված եք, որ ասենք այդ սխեմաների մեջ ասենք ներգրաված չեն եղել կամ չեն մասնակցել, կամ այդ ծածկադմփոցի իրականացնելուն չեն մասնակցել նաև դատախազության աշխատակիցներ այն ժամանակ, որովհետև դատախազությունը այն ժամանակ նույնպես հանդիսանում էր այդ հանցավոր կազմակերպված հանցագործության սխեմայի մաս։ Իրանք իրականացնում էին ծածկադմփոցը, որովհետև եթե կա անողներ, պետք է լինի նաև ստուգողներ։ Ամենակարևորը, ասենք, ստուգողներին հետագայում այդ իրանց մասնագիտական գործունեությունը չանելու ռեժիմի բերել։ Ես ձեր ուշադրությունն եմ նաև հրավիրում դրա վրա։ Ինչ ա եղել։ Մի հարց չէր, էլի։ Հա։ Կարելի է։ Ես եկամ սպասում եմ, որ նաև դի հարցնեք սնանկության վարույթի, սնանկության կառավարչի և դատարանի մասով, ես հատուկ նշեցի, որ օրը համընկելը, ստեղ սնանկության վարույթ նախաձեռնելու և ընտեղ ըստեղության այդ մակագրությունն անելու, այսինքն մեկ առանց մյուսի ուղակի հնարավոր չի էլի, սխեման պտի միասնական աշխատի, որպեսի այս համակարգային երևույթը տեղի ունենա և ճիշտ նշում եք անում, որ այլ պաշտոնատար անձինք ևս պիտի ես ամեն մեկը, ես երբ որ մեղադրանքն ընթերցում էի, ասացի փող լրացնելով միմյանց և գիտակցելով միմյանց դիրքն ու լիազորությունները, այսինքն սա ընդգրկված է եղել դիտավորության մեջ, որ մեզ այստեղ սնանկության կառավարիչն է պետք, այստեղ չգիտեմ, այսինչ անձնա պետք, այնտեղ երրորդ անձնա պետք, այդ դատավորի հետ կապն է պետք, և այլն, չխախտելով իհարկե անմեղության կանխավարկածը զուտ սխեմայի տրամաբանության մեջ, այնպես որ ձեր դիտարկումը ճիշտ է։ Արձագանք։ Իսկ այդպես էլ հետաքրքրասիրության համար, այն դատավորները, ովքեր որ մասնակցել են այդ պրոցեսին, շարունակում են պաշտոնավորել հիմա, կամ ասենք կարող է ծառայողական առաջընթաց են ստացել, իրականացրել, ասենք, և հիմա ավելի բարձր դատականացյալներում էլի այսպես չակերտավոր արտադրածություն իրականացնում։ Այս մի վարույթով դատավորը չէ։